հանուր նկարչությամբ իրեն կերծելու են, ես կանխակա ասում եմ, պետք են լույսերն է կանջատեն, ու ազև այլանդակություն են կարող ունենան, և այդ հանրաքվեն կանցկացնեն։ Եկեղեցու և հիապար հայրապետ եմ 2018-ից սկսած 4-րդ մեծ հարձակում են, 3-ը ձախողվել է։ Հիմա մենք խնդիր չունենք հակադարձելու, ասելու բա դուք այդ որ խիստ սրցավեք նացիստական ինչ-որ ողջունների բաների, բա հիմա ձեր մոտ նայեք, թեև կարող ենք ասել, և դրա բարոյական իրավունք մենք ունենք։ Փաշինյան արմա հակառակը, Լավրով ասում է չկա միջանցք, այդ միջանցքը մտներից է քանեք, հա։ Ռուսաստանի փորձում է նաև հարավից հարվածը։ Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք ռազմական փորձագետ Պայստազորի գնդապետ Հայկ Նահապետյանին, շնորհակալություն պարոն Նահապետյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Նահապետյան, ՆԱՏՕ-ի ռազմական կոմիտեի ղեկավարը հայտարարել է, որ մոտակա 20 տարում Դաշինքը կարող է ուղիղ բախում ունենալ Ռուսաստանի հետ, և առաջարկել է անդամ երկրներին մտածել պարտադիր զինծառայությունը վերականգնելու մասին։ Ինչով է զբաղված Հայաստանը ձեր գնահատմամբ այս իրավիճակում, երբ աշխարհակահաղաղական նման հայտարություններ ու զարգացումներ են սպասվում? Դե, ասենք, զուգարանակոնքեր, ցնցողներ, բասկետբոլի վահանակ, հանդիպումներ, քննարկումներ, նոր սահմանադրություն, Ադրբեջանի հետ խաղության պայմանագրի կնքման հետ կապված նոր առաջարկներ, և պետք է ընդհանուր թիմ մեկ խնդիրը երկիրը բերի տոտալ ինքնապաշտպանության։ Ադրբեջանի ղեկավարը հունվարի 10-ին լրատվամիջոցների ներկայացուցիչներ հետ հանդիպման ժամանակ անթաքույցը և առանց հետևյալ հանքի ասեց Ադրբեջանի պահանջները, ընդունում այդ պահանջները վերացական չեն, խիստ առարկայական են, գրաված տարածքների զորքերը չի քաշում, հայլային հետ քաշում չի լինելու, Զանգեզուր միջանցքը վերցնելու է, Ջերմուկը Երևանը իրենց պատմական հայրենիքի մի մասն են, դելիմիտացիա, դեմարկացիա 18 կամ 20 թվականների Ադրբեջանի և Հայաստանի ժամանակ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության, Հայաստանի առաջին հանրապետության, իսկ 18-ի մայիս 28 կամ 20-ի դեկտեմբերի 2-ը Ալեքսանդրոպոլի պայմանագիր, այդպես Ադրբեջանը անթակույց և զորավարժություններ և կրկին զորավարժություններ։ Իսկ Ադրբեջանը ցանկացած պահին, ասենք աշխարհակրական ինչ-որ իրողությունների պայմաններում, ինքը պատրաստակ ուժով հարցերում ձեր առալիս օրինակ անկլավների հետ կապված Ադրբեջանը հետամուտը, իսկ ինչ անում Հայաստանը։ Ավելացնում է Եվրամիության հետախույզ դիտորդների թվաքանակը, ժամկետները, փորձում առավելագույն Ռուսաստանի հետ հարաբերությունները վատթարացնել, սրել։ Մեղմ ասած հավաքական արևմուտքը Հայաստան բերում, Ֆրանսիայի տեսքով ՆԱՏՕ-ի բերում, մեր զինված ուժերի վերաֆորմատավորումը անում ՆԱՏՕ-ի ստանդարտներով։ Ինչու՞, որովհետև հավաքական արևմուտքը, ի դեպս Միացյալ Նահանգները, խնդիր ունի Հարավային Կովկասում ստեղծել բանակ։ Նման փորձ եղել է 106 տարի առաջ 1918-ին Անդր Կովկասյան Սեյմով, Կովկասյան բանակ, որը բոլշևիկյան Ռուսաստանի համար հարավի ուղությամբ ճակատված էր։ Ու սկզբունքորեն նույնն է, Ադրբեջանը և Վրաստանը ստանդարտներով են իրենց բանակները, Հայաստանը ոչ։ Հիմա ստանդարտիզացիա արվում ՆԱՏՕ-ի չափանիշներով, մարտավարություն, ռազմական ուսումնական հաստատություններ, ուսումնական զորամասեր, ԶԵՆԳ զինամթերք, վերապատրաստում հրահանգիչներ, բոլոր բերվում է ՆԱՏՕ-ի, իսկ ինչի համար։ Հետխորհրդային տարածքի բոլոր հանրապետությունները հավաքական արմատներին պետք է միայն մի բանի համար, իշխանով կարող է օգտագործել լինել Ռուսաստանի դեմ այս կամ այն գործողության մեջ ներգրավելու, լինի դա ռազմական, լինի տնտեսական, լինի գաղափարական, գաղափարախոսական և այլն։ Հայաստանին բերում են ըստ իս այդ նոր ստանդարտներով, թեև առ երևույթ այդ գործի գլուխ կանգնած Միացյալ Նահանգները, իսկ գետնի վրա աշխատում է Ֆրանսիան, նույնիսկ վերջերս Ֆրանսիայի նախագահ Մակրոնը
Հայաստանի վերաբերյալ այդպես խիստ դրական արտահայտվեց, պարզվեց, որ մենք Ֆրանսիայի համար ունենք նույն ստատուսը, ինչ ասենք ժամանակին Ալժիրը, Թունիսը, Մարոկոն եւ այլն։ Մնայվ Գերմանիան է ասում, որ պատրաստ է ռազմական օգնություն տրամադրել ֆինանսական։ Մորանալու, որ ասենք նույն ֆրանսական տոտալ ընկերությունը տասնյակ միլիարդավոր դոլարներ պայմանագրի ակնկել կնքել Ադրբեջանի սոկալի հետ, նավթի գազի հետ կապված, այսինքն Ֆրանսիան ընդհանրապես Հայաստանը որպես գործիք է օգտագործելու, այնպես ինչպես նա ոչ թե Ֆրանսիայի յուրահատկությունը, այլ անգլոսաքսոնական աշխարհի յուրահատկությունը, թե Ֆրանսիան մեզ ինչպես ասում են մի անգամ այդպես լուրջ կերպով գցել է 1916-ից 21 թվականներին Կիլիկիայի Հայաստանում 500,000 հայր ապրում, ֆրանսական պրոտեկտորատի ներքո են, իրենց ինված ուժերը, անվտանգության երաշխավորում եւ այլն, եւ 1921-ին Ֆրանսիան Թուրքիայի հետ նոր պայմանավորվածությունները եւ այդ տարածքում 500,000 հայությունը դրվում է զոհասեղանին, կարույց 100,000 հայ Թուրքիան բանակը խաղաբնակությանը ոչինչ ասում, որից 30,000 երեխան, ըստ Ֆրանսիան եւ անգլոսաքսոնական աշխարհի համար դա ընդունելի է, զոհասեղան են դնել այլոց, այնպես ինչպես իդեպ հիմա Ուկրաինան դրված է զոհասեղանին 100,000-ավոր զոհեր, վիրավորներ, այդ երկիր ավերվում է, հա, տնտեսությունը ոչնչացվում է, հանուն նրա, որ Ռուսաստանը խնդիրներ ունենա, որտեղ Միացյալ Նահանգները ամենջանում է, որ բազմաբևեր աշխարհը փաստացի չկայանա, թե բազմաբևեր աշխարհը փաստացի կայացել է, ընդհանրապես որոշ ժամանակ հետո դա իրավական համարագրում կունենան, այսպես։ Պարոն Ապետյան, հիմա երբ տևական ժամանակ քննարկվում է հնարավոր արտահերթ խորհրդանական ընտրությունները, Նիկոլ Փաշինյանը առաջ բերեց այս նոր սահմանադրություն ունենալու, հա, գաղափարը, որ մեզ պետք չեն սահմանադրական փոփոխություններ, պետք է նոր սահմանադրություն, ի վերջո Թիրախում անկախության հռչակագիրն է, հայ առաքելական եկեղեցու կարգավիճակն է, գերբից Արարատը, այսպես ասած, չեզոքացնելն է, թե այլ ականներ կան, որ սրանով փորձում են, այսպես ասած, կյանքի մեջ։ Դե երեք նշեցի, ես չեմ բացառում, որ նաև ցեղասպանության հետ կապված կետ լինի, ընդհանրապես որ դա մեր օրակարգից դուրս գա, քանի որ Փաշնյանը պաշտպանն է, ասենք սեռական այլ կողմնորոշում ունեցող անձանց, տրանսգենդերների, տրանսվեստիտների, միգուցե նաև կենդանիների սեռական հարաբերություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության եւ այլն, կարծում եմ, որ ընտանիքի մոդել են փոխելու։ Ինչի համար ձեր նախորդ փոսամանրական փոփոխությունների ժամանակ պայքարում էիք եւ կարողացաք դիմակայել։ Հա, այդպես ասենք սահմանությամբ ընտանիքը կնոջ եւ տղամարդու միմյանց հետ կամավոր միություն է։ Ես բառաց եմ ասում, սահմանության համապատասխան օդվոց է, իսկ իրենք փոխելու են, փորձելու են փոխել։ Ես նաև այլ վտանգ եմ տեսնում, եկեք այսպես, հա, եթե Փաշնյան հիմա գործընթաց գործնականով սկսի, որ Ռուսաստանը իր զինական ներկայությունը Հայաստանից դուրս տնի, որը կնքվել է 1995 թվականին երկում Հայաստանի և Ռուսաստան միջև ռազմական համագործակցության փոխօգնությամբ, 97-ին վավերացվել է, երկարացվել է 47 տարով Սերսարքսյան իշխանության ժամանակ, հիմա այդ նույն փաստաթղթու հավելվածում նշված է, որ ցանկացած հոդվածի փոփոխություն երկկողմանի համաձայնությամբ կլինի։ Ինձ բնականաբար ասենք, եթե Ռուսաստանի շահերից չի բխում, որ իրենք զորքեր հանեն այստեղից, իրենք չեն համաձայնվի։ Բա արևմտքի համար կարևոր է, որ այստեղից ռուսական զինական ներկայություն դուրս բերի, որտեղ նորից եմ ասում, արևմտքի համար, կոնկրետ ԱՄՆ-ի համար Հարավային Կովկասում պիտի ստեղծվի մեկ բանակ, որը պիտի Ռուսաստան դեմ հարավային ուղղությամբ երկրորդ ճակատ բացի, իսկ ռուսական զինական ներկայությունը խանգարող գործում է, հա, ինչպես դուրս տանել, այսինքն երբ որ նոր սահմանադրության մեջ կետ, ասենք, նշվի, որտեղ Հայաստանը չի կարող անդամակցել վեր պետական ողորմության ռազմական դաշինքին, դառնով Հայաստանը ինքնաբերաբար հապկից կարող է դուրս գալ, երկրորդ, ասենք, նույն սահմանության մեջ, բայց նաև ՆԱՏՕ չի մտնի,
Հա, ՆԱՏՕ չի մտնում։ Այս ՆԱՏՕ-ն ֆիզիկապես այդ ներկայացած կլինի, որ քո բանակը ստանդարտներով եւ բոլոր թելերով վերևացող ճերևացող ՆԱՏՕ-ի հետ է կապված։ Ինչ խնդիր, հիմա Ուկրաինան կապված չի ՆԱՏՕ-ի հետ, դեմ ՆԱՏՕ-ի անդամ չի, կամ նույն Վրաստանը, կամ նույն Մոլդովը կապված են, չէ՞։ Կամ հիմա ըստից եւս մի հոդված կարող են իրենք ամրագրել, որ Հայաստանը, այսպես ասենք, չեզոք երկիր է դառնում, որովհետեւ երկրի ռազմական ներկայությունը դի չլինի։ Հա, ես երկու կարող գործոն ասի, մեկը վերպետական կարոսնի ռազմակահայական ժանտամակցի, թե հապկից դուրս գալնա։ Այստեղ էլ ասենք, որ որովհետեւ երկրի զինական ներկայություն չունի։ Չեզոքություն, հա, այսպես պահպանում։ Դրանով էլ արդեն սահմանությունը որպես հիմնական օրենք ավելի վեր է, չէ՞, քան ցանկացած միջպետական պայմանագիր կնքված կամ օրենք եւ այլն։ Եվ սահմանության համապատասխան կետերը կյանքի կոչեն ժամանակ ռուսական զինական ներկայությունը ստեղից դուրս դրել, նրանալ նաեւ սահմանապահ զորքերը։ Իսկ կարծում եմ, այստեղ վտանգների առումով նաեւ զապտի աշվի առնել, ես կարծում եմ արևմուտքի համար առաջնահերթը սա է։ Մնացածը, այո, եւ ցերասպանությունը եւ անկախության հռչակագիրը, որտեղ Արցախ գոյություն ա, այլևս եթե անմիջ չլինի, ընտանիքի այդ մոդելը, եկեղեցու հետ կապված, դրանք կարևոր են, հա, բայց կարծում եմ առաջնահերթը ռուսական զինական ներկայությունը այստեղ դուրս դնելն է։ Բայց իրատեսական է, որ կարողանան կյանքի կոչել, օրինակ, փաթեթավորել ռով, այո, խաղաղությանը, հա, ինչ որ անվան տակ կամ որևէ այլ կերպ, որովհետեւ վերջին ընտրությունները ցույց տվեցին, որ այս իշխանությունը այդպեսի լայն աջակցություն չունի, որ նա թե կարողանա հարակվե անցկացնել։ Ուրեմն ասեմ ձեզ, ցավոք կա պրակտիկա, դա նախորդ իշխանությունների ժամանակ էլ այդպես ավել կամ պակաս չափով, սրանց իշխանությունը այդ այլանդակությունները բարձրացեցին ամենաբարձր մակարդակ, այսինքն անդրակերտիկները, գերծարարությունները եւ այլն։ Հիմա, այո, մեծ հաշվով վարկան շշտ ցածր, հա, առանց որ զանանության մեջ կետեր են մտցնելու, որը մեր ժողովրդի ճշող մեծամասնությունը շատ կետեր է համաձայն չի, եւ սա ես ոթի չեմ ասում, որովհետեւ 15 թվականի զանանության մեջ շատ վտանգավոր կետեր կա, եւ եկեղեցու հետ կապված, եւ ընտանիքի հետ կապված, հա, եւ միջազգային նորմերի գերակայության ավելի խիստ ձևակերպում էին փորձում մտցնել, վավերացված մեզ մոտ գրածավ, վավերացված նորմեր, հա, պայմանագրի նորմեր, այդ վավերացված բառն էին հանում։ Չստացվեց ինչևէ, կարծում եմ դուք եք քաջածանոթ, որովհետև այդ ժամանակ բավականին ակտիվ եք եղել լուսաբանելու առումով։ Բայց ես ասեմ ձեզ, այդ հարակվեի արդյունքները հաշվում են։ Ես նրան միշտ ասում եմ, հաղթում է ցանկացած ընտրություններում, լինի դա համապետական, թե տեղական ինքնակառավարման, թե հանրակրթվի, հաղթման նկարիչ։ Այս նկարիչները դրանք հիմնականում ընտրական հանձնաժողովներ եւ կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Իրանք, երբ որ թվերը նկարեն, հա, հետո ինչ ես անելու։ Ասելուս որ կերծեն, դեռ է պատճաս որ կերծեն։ Հիմա օրինակ ընտրություններին մասնակցելու 100,000-ից ավելի այստեղ բնակության եւ աշխատանքի իրանք ունեցող հիմնականում Հնդկաստանից քաղաքացիներ չկան։ Հաշուկի թվերը նկարվելու է։ Ես 3 հետաքին հաղորդում էի նայում ռուսական միջոցով Միացյալ Նահանգների կողմից, ուրեմն ընտրությունների ժամանակ ինչ կերտիկներ կարող են անել եւ արվել են, ասենք նախորդ նախագահականում այդ բոլոր կերտիկները այստեղ արվել են եւ կարվել։ Նաեւ օրինակ նախորդ ընտրությունները 1,800,000 մահացած մարդ է քվեարկել։ Այդ ԱՄՆ-ը։ Եթե ԱՄՆ-ն արվում է Հայաստանի, ինչ է։ Պետք է, ասենք, ինչքան է, 2 միլիոն ընտրող ունեք տեսականորեն, 2 միլիոն էլ մահացած մարդ կարա քվեարկվի, 4 միլիոն։ Ես կես կատակ, կես լուրջ ասեմ, որ այդ ընտրությունները, որտեղ իշխանության լինելության խնդիրն է, ասենք, կարող են մինչև 150% դայն հավաքել։ Երևանում մի քիչ դժվար է, հա, որտեղ առավել ակտիվ է Երևանի բնակիչները շրջաններում, մի 150%, ասում են ինչպես, դե ասում մի 100%-ը ով ֆիզիկապես կա, մի 50%-ն էլ ով չկա, ասենք, հանդերձալ աշխարհում։ Կամ ասենք դուրս են եկել, ֆիզիկապես իրենք չկան, գրանցված են որպես այդ հասցեում եւ Հայաստանի քաղաքացիներ, ֆիզիկապես Հայաստան չեն գտնում, հա,
Petri ne luise ne canjate, nu azi Islanda cu cine cau un an. Eu vei tânăr când cânt costum. În moșme casa cu orândi moțiune mete luise cine na naiv. Artaert cu orta na can între cine riet capvat sau calo în jur hațo. Artaert în dimineața la marșat voșt sângali talbreca. În ce urte? Artaerti jamanek. Herta cani jamanek, va cani jamanek. Ca ce urândi moțiune patrasti? Și artaerti jamanek, ișcă na vikară sunora. În plus, ișchanuțiunea mea este șahica, nu arta efta. Baiteșe ceva să bice că anelanelia. Va fi ciș tirahnelti între noi în dimuțiune. Sunt glavi imanalogul chertfelui, arțucnele, a cantat. Onec, xalmechi între ciune și oamenec, etachei, între asumim, vor te răschitei. Este asumim, e întadme, vor pe scalogă din rie, e întadme, pasul în asta. Lui se, o să cheamă la anjatma, aș face jamanec și așa. Ուրեմն այն վայրը որտեղ անդիմությունը շրջաների ուժեղ ա եղել եւ ակնհայտը որ ինքը շատ ավելի ցայն տոկոս պիավակեր այդտեղ կեղծիկները ուսան քանջատել են արկները փոխել են դա դեռս 1995 թվականից է գալիս ես բական լավ գիտեմ այդ 95-96 խորհրդարանական ընտրությունները Հայաստանում այդ նախագահական ընտրությունները տալանդակությունները արվում են այդ վատ ավանդույթ ասեմ դա շարունակվում է հիմա որ միակ բանն է մնացել Հայաստանում կայուն Da, ha, e uraki strans mod, calmi gățărcica, e tina hoftin și oameni care ușesc calmi gățărcica, nu am nici ce vreau asta. Da, strans amar calmi gățărcica, nu am nici ce vreau asta. Este tot ce m-a sunt șapte cu altul cu spașian, ți-ai dat la chel. Ima mic, poker ca un șoptar, e să avem ce vreau bine. Cam mai tu arăt cam asta, vă rămas. E pe svor, e te, în dimensiunea lui Sadnelu, vor martic, căveni, talu, e de la bana. Ineț. Pentru că mi-e pașmanul lui Hantil. Pan Apețan, եթե նոր այսպես ասած սահմանադրությամբ նրանք կարող են թիրախավորել հայրաքելական եկեղեցին եւ այլն եւ այսօրա կարգը կար, ինչու տարվա սկզբին սկսեցին հենց այսպես ասած ակնհայտ պարս ուղակի հարցակումներ գործել եկեղեցու ուղությամբ սկսած վեհապարի ուղերձը չհրապարակելուց հանրային հեռուստատեսությամբ վերջացրած ճրակալույցի եւ սոցիալական պատարակներին, հա, այն սադրանքներով Volonții te vii celi, șhanuța na cașnere, ai nanderț, e revumen. Gede chestia, vezi, haidni, ima șorti, meci, ne, ca ca și genec, nu, trebuie să spui, arta e ciunca, va nu fi tars pus în lume asi. Pe apari, hosca, harain of citală, a cred că efecte vom avea. E soțele când s-au înțeles, formeng, masne, gita, când se vor gândi atome, ca sunt anaha de pe. Այդ իր խոսքը վերապարի խոսքը նայն առանց որ Արցախի հետ կապված է սա ինչ վերաբերում է իշխանությունների վերապարի խոսքին չտրամադրել է եթե չտրամադրել է ինչ պատճառներ պատրվակներ են խիստ երկրորդական ակնհայտ է չէ նպատակը հիմա ինչու եկեղեցին հերթական անգամ թիրախորություն ես կարծում սա եկեղեցու եւ վերապար հայրապետը 2018-ից սկսած 4-րդ մեծ հարցակում է երեքը ցախողվել է Եվ իշխանապողության հետ կապված, որի իրավունքը չկա վեապարը հոգևոր իշխանության խոսքը պատգամավոր չի, հա, որ ասենք հետ կանչես եւ այնակ այնտեղ աստու գործունը կա, օգտությունը կա, այտես ինչ որ աստվածա որոշում մարդուս կարա բեկար, ասենք այսպես։ Հիմա այնուամենայնիվ ինչ որ մի արշավ սկսում են։ Ես կարծում եմ այդ արշավը, որ այո, պետական մակարդակով է որտեղ գազམ་կերվում մի քանի խնդիր լուծում եւ կարծում եմ առաջնահերթը նա չի թե ինչու պիտի ամենայն հայոց հայրապետը չլինի Գարեգին երկրորդ իրենք պատվեր են կատարում պատվերի իմաստը հետեւյալն է պատվերը արևմուտքից է ես մեր հաղորդման սկզբում ասացի որ նպատակ կա հարավային Կովկասում ստեղծել Կովկասյան մի բանակ ՆԱՏՕ-ի ստանդարտներով, հրահանգիչներով, թուրքական բանակի գլխավոր շտաբի հրամանատար սպաների առաջնորդությամբ, որը որտեղ ճակատ բացի Ռուսաստանի հարավի ուղությամբ։ Հիմա
Բայց Հայաստանի քաղաքացիները այնպես չի որ դյուրին կերպով կամաձայնվեն այդ բանակի շարքերում կռվել, ասենք ռուսների կամ Ռուսաստանի դեմ։ Կամ Ռուսաստանում ապրող այն հայերը 3 միլիոն հայ չէ, իրենք էլ են չի զորակոչում այսօր։ Հազարավոր, տասնյակ հազարավոր Ռուսաստանի քաղաքացիներ ազգությամբ հայեր կռվում են Ռուսաստանի ինքնիշխանության վերականգնման և տարածքների ազատագրման համար։ Այսինքն այնպես դյուրին չի, որ միանգամից մի կոճակով սեղմեց և Հայաստանի քաղաքացիները կամաձայնվեն Հայաստանի զինված ուժերում, որի հետ դիլնեն նաև Վրաստանի և Ադրբեջանի զինված ուժերը, որ կռվեն ռուսների դեմ կամ Ռուսաստանի դեմ։ Միավորն դի համապատասխան քարոշչական լուրջ ու նախապատրաստվի։ Մոտիվացիա դի ստեղծվի մարդկանց մոտ։ Հակառուսականություն դա դեռևս բավարար չի, որ մարդը զենք վերցնի ու կռվի։ Ասենք բամբասանք, ասենք հայախառն խոսակցություն, փնովել եւ այլն։ Այս մակարդակով կարող է, բայց զենք վերցնել կռվելը, որտեղ նաեւ կյանքը վտանգում ես հանուն ինչի։ Այն մոտիվացիան, որս այդ մոտիվացիան ուրեմն ստեղծեն, իսկ այդ կարգի մոտիվացիաները ստեղծող կարևորագույն ինստիտուտներից մեկը եկեղեցին է։ Ոնեգ որպեսզի Ուկրաինայում լուրջ մոտիվացիա ստեղծեն Ուկրաինայի քաղաքացիները, որպեսզի զենք վերցնեն Ռուսաստանի դեմ կռվեն, այդ կարևոր ինստիտուտում իշխանափոխություն արեցին, ստեղծեցին երկրորդ եկեղեցին, մինչ այդ կար ուկրաինական ուղղափար եկեղեցի, որը քուր եկեղեցի էր ռուս ուղղափար եկեղեցու, այդ ապօրինի ձևով այդ եկեղեցին մասնատեցին, ստեղծեցին Ուկրաինայի ուղղափար եկեղեցի, որի հոգևոր առաջնորդ նշանակում ստացավ Թուրքիայի արտաքին միտ հետախուզության նախկին կապիտան Բայստազորի, որը Կոստանդնապոլսի պատրիարքն էր, նրա կողմից այդ իրավունքը տրվեց և հետո գույքը եկեղեցիները սկսեցին խրվել ուկրաինական ուղափար եկեղեցուց այս նոր եկեղեցու համար և նոր ստեղծված եկեղեցին այլևս ուրեմն եկեղեցու հավատացյալներին քարոզում է, որ ճիշտը զենքով Ռուսաստան դեմ կռվելն է։ Այսինքն ստեղծում է լուրջ մոտիվացիոն բազա։ Այն որ բանդերովականները ատելությամբ լցված էին այն ամենիչ նկատմամբ, ինչ ռուսական է, դա հասկանալի է, բայց դա բնակության փոքր մասն է թվականակով, իսկ Ռուսաստանը որպես թշնամի, որպես մրցակից, որպես իրենց պատմությունը կեղծող, ասենք Քրիստոսից առաջ քրիստոնյա ուկրաինացի ժողովրդին, ինչպես ասում են, ոչինչ հասնող է, այդ ամենի դեմ լուրջ քարոզ տարվի։ Զանգվածային լրատվամիջոցների տրված տեղեկատվությունը ինքը քարոզություն չի իրականում, այդպես հպանցի կա, ասում է, իսկ հոգևորականների ասածը բավական լուրջ ճանաչում նստված կա թողում։ Այ Ուկրաինայի հոգևոր, այսպես ասած, առաջնորդի թեկնածուն Ալաշուքյուր Փաշազադեն, թե դուք Հայաստանը նկատեցիք։ Եվ ասում եմ, այդ առումով պատական չի, որ թիրախավորվեց երկու ամս։ Եվ ոչ միայն հրապարակը, այլև Ռուսաստանի և նոր Նախիջևանի թեմի առաջնորդի Եզրաց Սրբազան, հա, որտեղ Ռուսաստանի հետ կապ երկուսն են թիրախավորում և այստեղ այն անձինք, այսպես կոչված բլոգերն են, որոնք նյութեր են տեսանյութեր են իբր պատրաստում տարածում իրենց դեմ, իրենք թիրախավորում են երկու անձ, իհարկե իրենց թիրախավորում այն եկեղեցին է թիրախավորում, չի կարող, հա, հրապար հայրապետի թիրախավորը եկեղեցին չթիրախավորի, բայց ով է լինելու, ես սկզբունքորի չեմ բացառում, որ դա, ասենք, նոր, եթե ստացվի, ես կարծում եմ, պետք է որ չստացվի, որտեղ 18 թվականը մենք այդ փորձում ենք, բական այդպես էֆեկտիվ մեր եկեղեցու զավակները դիմադրեցին, այդպես ջանջախիչ պարտություն, որում պետական ամենաբարձր մակարդակով և դրսի հովանավորությամբ։ Հա, բայց ես կարծում եմ, որ անգամ իրենք ոչ հոգևորականի կարող են բերել նշանակել։ Հիմա ինչ, եթե ԱԱԾ-ի տնօրեն, ասենք, պատերազմող երկրում պատերազմի ժամանակ նշանակում այդ կառույցը բացարձակապես առնություն չունեցող մարդ, պաշտպանության նախանշանակում է բանակի հետ որոշ ձևով առնություն չունեցող, կամ երկրի կառավարիչ, իդեմս վարչապետի նշանակման մի անձ, որը կառավարումից ունի այնքան գիտելիքներ, ինչքան ասենք բանը, նորացինը կյանքից բացարձակապես չէ, ոչ գիտելիք, ոչ փորձարար, մարդը 7% ղեկավար ա եղել
իր համար ղեկավարումն ու կառավարումը նույն բանն ախտի, հա։ Եվ կարող է մեկին ընտրեն, չէ, նշանակել։ Ստենիականը նույնիսկ անձի չէ։ Իրենք փորձեր անում են եւ հունվարի 5-ին ինչ միացնում Սուրբ Գրանի եկեղեցուն, որտեղ պատարակ իրականացնող հոգեվարականը Արցախի թեմի առաջնորդներ, նաև Արցախի նախագահներ, պատգամավորներ կային այդ պատարակին, ես եւս իմ ընկերները դրանք, ասենք այդպես մի քանի տասնյակ եկեղեցու վեապարի դեմ անձինք էին եկել, որոնց կենսագրությունները, որ նաև ես ովքեր են, ինչեր են, ասենք այդ անձինք եւ իգական սերի եւ առական սերի, ասենք շատ տխուրա, որ ազգը կարող է այդպեսի նաև զավակներ ունենա, ես ավերբանի չասեմ, որտեղ ակնհայտա ովքեր են, ուղղակի իրենց սիրով դուրս տրվեց, որովհետև մեր եկեղեցու զավակները հիմնականում առական սերի շատ շատ են եկել, որ կեցված դրսևոր են, եթե խանգարող ինչ-որ հանգամանքներն են, բայց իրենք փորձելու են, որովհետև մի խելագար Միացյալ Նահանգներից, որ 18 թվականին բաներ Փաշտյան Նիկոլայ ձեռքի վրա, ինքներ իբր Պենտագոնի զինծառայողը, հիմա այդ կիսախելագարը ինչ-որ մարդկանցով կարելի է փետրվարի սկզբներին եկեղեցու դեմ վերապարի դեմ, հա, ակնհայտ է, եթե իրենց առանձնապես շատ այդպես նորմալ չպայցեն, կձգենք եւ սիրով այդ տարածքից դուրս կտանենք, հիմա եթե ոստիկանները ժամանակին դրանց հետ եկեղեցու տարածքից, հա, դուրս չդրեցին, մենք կձգենք ակնհայտ վստահաբար եւ ձևերը գիտենք, այսպես ասենք, գիտենք, որ մի մարդու մի ապտակացնել քրեորեն պատժելի չէ, հիմա այդ կենթանուն ասենք կարող ենք պատիտակ կանգնացնել ու 10,000 մարդ ամեն մեկը մի ապտակ տա, քրեորեն պատժելի չէ, տեսնենք կդիմանա, իրենց նպատակը, այո, եկեղեցու իշխանությունը, ովքեր որ այսօր կան, ովքեր որ առաջնորդը Ռուսաստան թեմի առաջնորդը, իրենցից ազատվելն է, որտեղ իրենք խաղարող գործոն են, այն ծրագրերը, որը որ Ուկրաինան կարողացան անել, այստեղ չեն կարողանում։ Իդեպ երկրորդ սադրանքն էլ բանդերական աքսեսուարներով այդ ակցիաներ նշտեհի արցանի դիմաց, պարոն Ապետյան, սա պարզապես ներկայացում է, թե լուրջ վտանգ է։ Պատահական չի, ասեմ ձեզ, գիտեք ինչ, նրանք ովքեր որ օպերացիաներ են պլանավորում, իրենք հրաշալի գիտեն երբ, ոնց, ինչ, որ են, այն երիտասարդ ուղղ որ կազմակերպել էր, ասենք, եւ ինչի մասին ինքը որ խոսում է, ասենք նմանակում է անում 30-ականների նացիստական Գերմանիայում կամ ֆաշիստական Իտալիայում, երբ իշխանության բերվեցին, իրենք իշխանության բերվել են, ինչպես ասում են, իրենք օգտագործվում էին, այդ ես չգիտեմ Մուսոլինին այդ ժամանակ հասկանում էր, որ կամ Հիտլերը, որ իրենք օգտագործում էին, դա առնվազն այդ երկրների տնտեսությունները, ռազմամասնաբերական համալիրները եւ այլն ոտքի են կանգնեցնում առաջին համաշխարհային պատերազմի պարտությունից հետո ամերիկյան եւ անգլիական բանկերը, այդպես Սիմոն Աշկերյանը չեն տալիս ֆինանսավորում, հիմա նմանակում կա ինչ-որ ձևով, ասենք ձեռքի ողջուններով եւ այլն, այդպես վերջերս նայեցի, հետո նա այն ավերայինը այդ անձանց, ուրեմն էջերի, լինի Telegram-յան Արեկտեն թե Facebook-յան էջեր, իրենք փոխել են նման գույնը, թե կապ չի լինելու, նման ողջունի ձև չի լինելու, հա, այդ ողջունի ձևը, հա, իհարկե շատ ավելի վաղ է եղել, ասենք հին Ռոմում կեսարներն են ողջունել, բայց թե դու ոնց ասոցացում, դե իհարկե արդեն ասոցացումը առնվազն խորհրդայնությունից 27 միլիոն մարդու կյանքը խլած նացիստական պետության ղեկավարների ողջունի, նացիստական ողջունի, կամ ասենք ֆաշիստական նույն բանը իրենք ողջունում են Իտալիայում, հա, հիմա այդ կապկելը մի կողմի վրա են դրել, առանձնապես այդ 10-20 հոգի ոչինչ չեն որոշելու, հա, որ երկրում չկա, բայց ինձ հետաքրքիր, որ այդ նույն ժամանակ Ադրբեջանում պետական մակարդակում որոշումը կայացվում, որ ուրեմն նացիստական Գերմանիայի հետ համագործակցած մի քանի հայտնի ադրբեջանցիներ կամ Մուսաֆատ կուսակցության ստեղծող հիմնադի Ռասուլ Զադե, Ֆաթալի Բեյ,
Vasul Zadi, Harukharasuna, Miakna, Petakan Makata Kopti, Nishvi, Ethramana, Tervun, Dektember, Jersun, Jef Humvari, Jersun Mekin, Ethramun, Harukharasuna, Miakna. Jef Adarvijan, Kan Mavura, Tsavok Sarti, Naiv, Rusakan Vurushakan, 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 Naiv Petakan, Artakin Gurze, Naharucan Kohmitsasing, Aumken Hanu, Tesik Hayastanun. Ինչու երիտասարդներ կապկում են նացիստական ողջույնները եւ այլն։ Բա ես էլ եմ դեպքում հարցում տալիս, եթե ձեզ համար ցավոտ է, իսկ իսկապես ցավոտ է, ոչ մենք անցել, մեզ համար եւս։ Ասենք մեր նախնիկ եւս կռվել են։ Ասենք ես իմ երկու պապերն են կռվել, մեկը զոհվել է 43-ին կերճում։ Այնպես որ հայ ժողովրդը նացիզմ դեմ պայքարում իր սունը փառքով դրել պատճառ, չբացեմ փագակցեր, որքան հրամանատարներ հերոսներ են ունեցել, բայց նույն Ադրբեջանը երբ նման բաներ անում է, ասենք ես հետևում եմ բավականին այդպես մասնագիտությունը, Ռուսաստան չի արձագանքում, չէ՞ որ այստեղ մի քանի տասնյակ երիտասարդ է, Ռուսաստան պետական մակարդակով առասով զատել է կամ ֆատալի։ Բայց Մարիա Զախարովան անդրադարձավ հենց Նժդեհի արձանի մոտ տեղ ունեցած ակտը։ Ես դրա մասին եմ ասում, այսինքն Ադրբեջանը պետական մակարդակ ունեշում, հա՞։ Զրո արձագանք։ Ես չեմ ուզում հակադարձեմ կամ ասեմ, ինչու ձեզ մոտ։ Միջև հիմա դուք ձեր հարավում Կրասնոդարի տարավում երկար-երկար մասում ասեք, դուք Կրասնոյի արձաններ ունեք կիսանդիներ դրած։ Չէ՞։ Սա հո Պանչի վերացական բանը չեմ ասում, մենք գիտենք ինչով է Կրասնովը։ Նացիստական Գերմանիայի ծառայող սպիտակ գվարդիական գեներալ, կազակական, որը հարվածարավոր մարդիկ էր ճամբարների ցանկում, որ խորհրդային միության դեմ պատերազմում են։ Հու հիմա, եթե հակադարձելու հարթություն լինի, չէ՞, ես էլ չեմ հակադարձելու, ով ա եղել Իլինը։ Ռուսի ղեկավարն ա եղել, գաղափարախոսի ձևն ա եղել, հա։ Ռուսկի Օբշի Վայսկավոյ Սայուս, հա, համազորային ռուսական միության, որը համագործակցել է նացիստական Գերմանիայի հետ։ Կա չէ այդպիսի Իլին։ Բայց այդ Իլինը այսօր Ռուսաստանի ուրիշ ղեկավարների համար բականելու ճնտումած ազնվություն է։ Հիմա մենք խնդիր չունենք հակադարձելու, ասելու, բա դուք այդ որ խիստ սրցավեք նացիստական ինչ-որ ողջունների բաների, բանանդ ձեր մոտ նայեք։ Եվ կարող ենք ասել, եւ դրա բարոյական իրավունք մենք ունենք, ես մասնապես, ես մեկը ես ունեմ։ Կամ նույն Ադրբեջանը պետական մակարդակով այդ անձանց, ասենք, իրենց թղթադրամների վրա նկարներ կան այդ անձանց։ Ի դեպ ասեմ, որ ադրբեջանական լեգիոնը, որը նասնական Գերմանիայի ժամանակ է, ամենամարդունակ լեգիոններից մեկն է, եթե ոչ ամենամարդունակը, սա նասնական Գերմանիայի պատասխանատու անձանց գնահատականն է, մասնակցել է եւ ասենք Լեհաստանի եւ Վարշավայի Կրակովի, իդեպ Կրակովի հրեաների գետոների ապստամբության ճնշումը հիմնականում եղել է Ադրբեջանի լեգիոնը։ Բեռլինի պաշտպանության մի քանի տասնյակ հազար մարդ է մասնակցել։ Հիմա եթե ես այսպես զուգահեռեմ, հայկական կողմից ո՞ւր է կռվել։ Մի վաշտային էլ, մի վաշտա անցել էր կարուն բանակ կողմ պատրաստել էր, որից հետո իդե որոշում կայացեց, որ ժամանակակից ճամբարներում հայ նկատմամբ բար վերաբերող դիլնի։ Բա եթե դուք համատում եք զուգահեռներ, եկեք տարեք զուգահեռներ։ Բաներ լինի, դուք հուշատախտակ եք բացում, Կրաստովի արձաններ միջև հիմա կա։ Իլինը գովորքում, ձեր ղեկավարները Իլինի մասին բարձրացնում են։ Ուտիլինը ըդելա չէ, ռուսական համազորային միության, որը նասական Գերմանիայի հիմնական բանն էր, ռուսական սպայակազմի եւ կազմակերպական որ ծառայում էր, դրա գաղափարախոսն էր։ Հիմա մենք զուգարներ չենք տանում, բայց նաեւ դի, եթե արդարության հարթությամբ ենք նայում, ասելու շատ բան էլ ենք ունենք, բայց չենք ասում, թե դա չի այսօր, դա խիստ երկրորդական է։ Ես ունենք կարևոր այսօր մեր երկու պետությունների միջև հարաբերությունների այն վատթարացումը, որին լցվել է Հայաստանը որևէ իշխանություն։ Ինչ համար է դա կարևոր, որտեղ ես առարկայական եմ այսօր նայում, ասենք մեր երկրի անվտանգությունը ակնհայտորեն ասոցացվում է Ռուսաստանի հետ,
Տնտեսությունը Երևանի մասին։ Իդեպ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովը փակագծեր բացեց, թե ինչ է կատարվում, հա, այդ բանակցությունների սեղանի շուրջ եւ այլն, եւ այլն, նա ասաց, որ Եռակողմ հայտարարության մեջ Զանգեզուրի միջանցկացվածը չկա, սա ըստերության Նիկոլ Փաշինյանի վերատորակարգն է, ինչն էր գլխավոր մեսիջները եւ ինչ է փորձում Ռուսաստանը մեր հանրությանը հասկացնել։ Հա, ճիշտ է, կարևորը այստեղ թե ով է հասցեատերը։ Մեր ժողովուրդն է, մեր քաղաքացիներն են։ Այնինչ որ Լավրով ասաց, դա իշխանությունները չէ։ Ընդ որում, սա առաջին դեպքը չի, որ արտաքին գերատեսչության և ղեկավարը և ներկայացուցիչ Մարիա Զախարովան, երբ որ գնահատականներ են տալիս, անգամ Ռուսաստանի Դաշնության նախագահները ժողովրդին են ասում, իշխանությունները իրենք ասելու չունեն։ Ամենակարևոր մեսիջ է ասածների մեջ, ըստ իս, Զանգեզուրի միջանցքի հետ կապված է, չկա այդպիսի բան։ Իսկ այդ միջանցքի վերաբերյալ բանակցություններ, հայտարարություններ եւ այլն արեմուտքն է անում մեծ Բրիտանիա, մեծ Նահանգներ, իրենց է պետք։ Թուրքական աշխարհում ոչ թե ճանապարհ, այլ միջանցք, որտեղ մեր երկրի պետական կառույցները ոչինչ չունենան, ոչ մաքսայինը, ոչ անձնագրայինը եւ այլն, գործառույթ չանեն։ Իրենց համար դա է։ Եվ ես չեմ բացառում, Փաշինյանը դա խոստացել է անում Պրահայում 2022-ի հոկտեմբերի 6-ին։ Այնպես ինչպես այնտեղ ճանաչեց Արցախ-Ադրբեջանի մասը, ինքնա չի ճանաչել։ Ցավոք սրտի, ես ասում եմ, հոկտեմբերի 6-ից հետո եւ Արցախում եւ Հայաստանում քաղաքական պրոցեսը երրել, ասենք, բանը իշխանության համար խիստ անցանկալի հետևանքներով։ Ուսկան որ 5 րոպե պակաս կարող է իշխանը փոխվել Հայաստան։ Հիֆուն նայում ես նույն քաղաքական անդիմության, ասենք անհատների մասին չեմ ասում անդիմության, խոսքս կուսակցությունների պաշտոնական ընդհանուր հայտարարությունների մասն չի եղել։ Դու անդիմանդիր այդքան կուսակցություն կա, դու հոկտեմբերի 6-ի վտանգի մասին չգիտեիք, ասենք հա մենք անհատներս որպես փորձագետներ բան ասում ենք, կամ հասարակական դաշնում որ ակտիվությունը ծով նաև այլ անձիկ, բա հոկտեմբերի 6-ով փաստորեն Ադրբեջանի իրավունքները այդտեղ վաղթի ուժով վերցնել եւ այդպես էլ արեցին։ Եթե ճանաչում ես, ասում ես դա քո երկրին ալ, դու ճանաչում ես Փաշինյանը, որի մասին չի ասում, նրա մասին դեռ առաջին անգամ Վլադիմիր Պուտին ասաց, որ նման բան անում, որում գրավոր է տվել։ Չսան չի ասում, չէ։ Եվ ըստ այդրան, լոցիում կրկում Լավրովի ասաց, հետո դա չկա միջանցք։ Կա ճանապարհ, օրինակ Հայաստանը մը շայկա կներ, որ Հայաստանը Նախիջևանում մեղրի կաֆեր, այդ երկաթուղի նաև ավտոմոբիլային ճանապարհ, ես համար Իրանի համար էլ կարևոր, Իրան նաև այդ ճանապարհով Ռուսաստանի վրա դուրս գա։ Չեն անում, արևմուտքին պետք չի։ Լավրովը դեր ասում է, ես կարծում առաջին անգամ ինչ նոր բան ասաց։ Լավրովը ասաց, որ այդ բոլոր ծրագրերի ցախողում արևմուտքի գործն է, եւ անգամ զուգահեռ տարավ Մոլդովայի մեծ Դնեստրի միջև կնքվող այսպես հաշտության խաղաղության որոշակի փաստաթղթի, որը այն ժամանակ փոխվարչապետ Կոզակներ կուրացիանում, նույնիսկ ասաց այդպես պրոյեկտ Կազակա, ասում է, բայց վերջին պահին Մոլդավիան հետ է կանգնում, ինչու ռուսական կողմը ասում է, որտեղ արևմուտք Եվրոպան ասում է, Եվրամիությունը պետք է չստորագրի սա վերջ։ Պարոն Ապետյան, Ալիևն ասում է, կամ կլինի Զանգեզուրի միջանցք, կամ այլ ճանապարհ չի լինի, Արարատ Միրզոյանն ասում է, որ Ադրբեջանը հրաժարվում է վերցնել բանակցությունները գոյություն ունեցող հարթակներում, իսկ Նիկոլ Փաշինյանն ասում է, առհասարակ մենք համաձայն ենք այն ճանապարհի այն լուծման հետ, ինչին համաձայն է Իրանը։ Այս երեք հակադրությունների մեջ ինչ է սպասվում մեզ։ Եկեք այսպես, ռուսական կողմը որպես ելմանկետ վերցնում է 4 երկրակողմ հայտարարություն։ 20 թիվ նոյեմբերին, 21 հունվարի 11, 21 նոյեմբերի 26 եւ 22 հոկտեմբերի 22-ը։ Հիմա այս 4 փաստաթուղթն է։ Մեզ համար, Հայաստանի համար, գույցունեցող իրողությունները այդ փաստաթղթերը փրկություն են։ Այսինքն մենք առավել կորուստներ չենք ունենա։ Փաշինյանը 21 թվական նոյեմբերից հետո մինչև 22-ի հոկտեմբեր, այսինքն 11 ամիս բանակցություններ Ադրբեջանի հետ առանց Ռուսաստանի, եւ այդ բանակցությունների վերշարժումը ամրագրվեց 22-ի հոկտեմբերի 6-ին Պրահայում ձեռքբերված բանավոր եւ գրավոր հայտարարություններով, փաստաթղթերով, կոնկրետ Ալմատի հերճակագրով ու Արցախ-Ադրբեջանի մասը։ Այսինքն 11 ամիս Ռուսաստանը մի կողմ դրեց Հայաստանի իշխանությունը, որ մեկ եկած նոր ռուսները մեր ասում են, եղբայր ասում են, դու տարական բաներ, բանական։ Փաշինյան Նիկոլ ամեն ինչ արեց, որ հարթակ փոխի։ Օրինակ ի՞նչներ,
հարցեր առաջան, ինչու հարթակ փոխեց։ Այդ երակով նոյեմբերին փաստաթուղթը ինչու՞ մեզ ձեր չէ տալիս։ Արդեն որ Ռուսաստան դաշտի նախագահ ասում է Արցախի հարցը փակված չի, հա, փաստոսա։ Արդեն ոչ մի միջանցք չկա, արդեն որ Արցախը չպետք է շրջափակվեր, չէ՞ նման բան չկա։ Այսինքն Փաշտանի գոլը 11 ամիս Բրյուսել-Վաշինգտոն խաղացեց, վերջնարդյունքում օկտեմբերի 6-ին 22-ին Պրահայում ստորագրեց չէ փաստաթուղթը, որ Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս։ Այն դրանից հետո ավելի սկսեց 22-ին դեկտեմբերին, եթե հիշում եք, դեկտեմբերի 2-ին առաջին անգամ Շուշիի մոտ ադրբեջանցիները փակեցին ճանապարհը, դեկտեմբերի 12-ին ամբողջովին փակեցին, չէ՞։ Հետո 23 թվականի մարտի 28-ից մինչև ապրիլի 11-ը Հայաստանի Հանրապետության տարածք հանձնացող Տերյուղի հարակից բարձունքները Հայաստանը տվեց, ինքը տվեց, Հայաստանը տվեց, այդ բարձունքները ադրբեջանցիները մարտականյակ են դրեցին, որ ստորոտում Ակարի կամուրջի վրա, այդ գետի մոտ կամուրջ կա, որտեղ անցակետ կա, որտեղ ամբողջովին փակվի Հայաստանից Ղարաբաղ ճանապարհը, չէ՞, այս բոլորը Հայաստանի իշխանությունն են արել։ Իհարկե այնտեղ սադրանքներ, օրվա իշխանությունները սարքեցին, այդ սադրանքը շատարակ բացահայտվեցին, եթե հիշում եք այդ հայտի դրոշի պատմություն։ Եվ առավելս, որ Ադրբեջանի արտգործնախարարն էր հայտարարել, որ Բայրամովը, որ Հայաստանի հետ ունեն պայմանավորվածություն երկկողմանի անցակետ տնելու, մենք դրեցինք Հայաստանի չդրեց, խոսքս է Ակարի կամուրջի անցակետի մասին։ Փաշան ավելի ցարեց, որ Արցախը ամբողջովին Ադրբեջանը դառնա և հայաթափ։ Ինչու, որովհետև դա արդեն պետք չէ, որտեղ այնտեղ եթե հայություն կար, կա խաղապահներ։ Հիմա իհարկե խաղապահները կա մինչև 5 տարով, հա, պայմանագիր, դրանից հետո Ադրբեջանը ասել է, հայ չկա, հա, ճիշտ է, պայմանագիր կա, բայց 5 տարով, այն, ես վերանայում եմ։ Այսինքն Արցախից տենց ռուսական և մեր բնակչությանը դուրս հանեցին և ռուս խաղապահները վաղթեուշ։ Երկրորդ խնդիրը գերխնդիր արմատական, այստեղից ռուսական զինական ներկայությունը 102 բազան իր 3 տեղակայման վայրերը սահմանապես զորքեր դուրս տվել նա, որից հետո հարավային Կովկասը զուգահեռաբար պատրաստվում է Ռուսաստանի դեմ պատերազմի, 3 պետություն ասացի սենարիս է, եւ կասկած չունենք ինչ որ ասում են, ես սպասել արդեն, այլ արդեն ակնհայտը բաց, որից գախնիկ չկա այդ քայլերի մեջ։ Նա Ռուսաստանը ընդդիմանում է, Փաշինյանը արում է հակառակը, Լավրովը ասում է չկա միջանցք, այդ միջանցքը մտնելիս է քանեք, հա, անուղղակի նաև ասում է, որ մենք այստեղից գնացող չենք, որտեվ ուրեմն պայմանագրեր կան միջպետական, որի փոփոխությունը անպայման երկկողմանի համաձայնությամբ կլինի։ Այ այս նոր սահմանադրության հենց իմաստը հենց դրանում է, որ հիմնականորեն ավելի բարձր է ստատուսով սահմանադրությունը, նշվի Հայաստանը որպես չեզոք պետություն, որտեղ այլ երկրի զինված ուժեր դի չունեն։ Այսինքն այն, որ ասում են գործող հարթակները կենսունակ չեն, այլևս նշանակում է, որ մենք Հայաստանը Ադրբեջանի հետ է փորձելու այս հարցերը լուծել։ Ես կարծում եմ, որ Հայաստանը տրվելու է Թուրքիայի օրբիտայում, դրվելու է, եւ հիմա արևմուտքի ձեռքը տալիս, որ Հայաստանը Թուրքիայի օրբիտայում տոտեսական առումով, ասենք, Ադրբեջանի հետ կոմունիկացիոն, էներգատիկների, այսինքն Ռուսաստանի հարավային Կովկասը փոխվում է։ Իսկ դուք հասկանում եք, որ Ռուսաստանի համար կենսականը հյուսիս հարավ միջանցքն է, այդ հյուսիս հարավ միջանցքը անցնում է այս տարածքներով։ 4 ճանապարհ կա հյուսիս հարավի։ Այս նշանակում է կարևոր արևմուտք կամենի ճարից ԱՄՆ կոնկրետ, որ Եվրոպան տնտեսությունը ոչնչանա, որ հետո իր գազը վաճառվի Եվրոպային 3-4 անգամ թանկ, դրանով իր գազի ասեղի վրա պահի, հա, խնդիր ես Գերմանիայի, Ֆրանսիայի տնտեսությունները ոչնչացնել։ Հիմա Ռուսաստանը ամբողջովին իր էներգակիների արկու վաճառքը դեպի և նաև բեռների տեղափոխումը դեպի արևելք։ Հիմա արևելք հանգուցային պետությունը Իրանն է, Ռուսաստանից Իրան, հետո Հնդկաստան, նաև հարավային ուղղությամբ արաբական աշխարհ, Աֆրիկա, հա, հանգուցային երկիր Իրանն է։ Հիմա Իրան գնացող Ռուսաստանից 4 ճանապարհ կա, 4-ը մեկ ասում Հայաստանով, 2-ը Ադրբեջանով, ցամաքայինների մասն է, և 4-ը Կասպից ծովով, չէ՞, որ Ռուսաստանն ու Իրանը մեր Կասպյան երկրներն են։ Հիմա ամեն ինչ արվում է արևմուտքի համար, որ այդ ճանապարհը 4-ը նշած չաշխատի։ Կասպից ծովով Բեռնատար նավերը այդքան շատ չեն, նավահանգիստները նորմալ, ասենք, նույն Մախաչկալայի
Իրանի թողունակությունը այդքան չի եւ շատ կարեւոր է ասենք Ադրբեջանով անցնող երկու ճանապարհ, մեկ Հայաստանով անցնող, հա, այն ինչի մասին դեպ լավնով ասեց։ Այդ Հայաստանը պատրաստ է աբխազական երկաթուղի բացել, կարճ ճանապարհ Հայաստանը Ռուսաստանի կապով աբխազական երկաթուղը, բայց արևմուտքի համար առաջին հերթին Մեծ Բրիտանիա համար այդ ճանապարհները պետք է աշխատեն։ Այսինքն տնտեսական առումով Ռուսաստանը բլոկադայի մեջ է պահելու, որտեղ ճանապարհները թե աշխատվեն, իդեպ սրա մասին Նովակ ասեց, Ռուսաստանի կառավարության անդամ 15 միլիարդ տոննա բեռնափոխադրում տրանզիտ միայն, դու հասկանում ես ինչ թվեր է, եւ Ռուսաստանը ժամանակի առումով 4 անգամ շահում է, 4 անգամ ժամանակի, որտեղ ասենք իր ապրանքը որպեսի գնա Իրան, հետո Իրանից ընկածտա գնում է ուրեմն Սևծով, միջերկրական ծով, որտեղ արդեն Թուրքիա երկու նեղուց աշխատում, հա, ինչպես ասում են, հարկը տալիս, հետո մտնում է Սուեզի ջրանց կարմիր ծով, հետո դուրս է գալիս դեպի Իրան, հետո Իրանից Հնդկաստան ցամաքայինը Պակիստանով անցնում, իսկ Պակիստանը այս վիտանացների իշխանությունից վերջերս փոխեցին, երկու տարի առաջ պետական հրաշալիքով ծովով դի Հնդկաստան գնա, եւ այս երկար ճանապարհը պատկերացրեք, եւ ինչքան էլ հարկեր, չէ՞, ծասեն հրաշալիք, հիմա ավելի կարճ ճանապարհ Ռուսաստանից Ադրբեջան Իրան, Հայաստան Իրան, հա, իսկ արևմուտքին պետք չի, որ ճանապարհները աշխատեն, եւ դրա համար այստեղ երկու սենար կա Հայաստանի հետ կապված, ԱՄՆ-ի սենարը ստեղծել Կովկասյան բանակորը Ռուսաստանի դեմ պատերազմի, ոչ թե հայերը ադրբեջանցիներ իրար սպանեն, ինչպես ասում են, թե օգտակար գործողության գործակցը շատ փոքր է, թող միավորվեն եւ կռվեն Ռուսաստանի դեմ մինչեւ վերջին Կովկասյան բանակի զինվորը, լինի հայ թե վրացի թե ադրբեջանցի։ Երկրորդ սենարը, որը անգլիացիներն են ուզում արել, ժամանակ չստեղ պայթացնել, որովհետեւ որ պայթացնում ես, ինքը Ադրբեջանի եւ Թուրքիայի վրա լուրջ լծակներ ունի, Թուրանն է ստեղծում, այսինքն Հայաստանը ամբողջովին, այսպես ասենք, կորսում է իր տարածքները Սյունիքով, Սևանի ափից, Տավուշից, հա, Արարատյան դաշտավայրից, ամբողջովին կտրվում փոքր 4-5000 քառակուսի կիլոմետր անց Հայաստան, փոխանը Թուրանն է սարքում, այդ Թուրանի վերահսկողությունը արդեն դառնում է Մեծ Բրիտանիայինը, այդ համար իրան պետք է կռվի ժամ առաջ այդտեղ պատրաստ։ Պարոն Ապետյան, իսկ տեղական ազգային սցենար կա եւ հնարավոր է որևէ կերպ այս հաշվարկներն ու սցենարները խանգարել, խոչընդոտել, դիմակայել, որովհետեւ ցավոք սրտի ձեր բոլոր կանխատեսումները իրականություն են դարձել, վերությունները, որպեսզի չհասնենք, հա, նորից հետևանքներին, ինչ որ կերպ դիմակայելու հնարավորություն ունենք։ Ես այդպես առավել քան իրատեսական փորձ եմ տա, ոչ թե ցանկությունների, հա, լավատեսական, իրատեսական հետևյալն է, այս արկա իրողությունները։ Հայաստանի Ադրբեջանի միջև հարաբերությունները կանոնակարգվի 4 երակով հայտարարությունը, որին կողմա եւ պահանջատերը Ռուսաստանը։ Այստեղ մենք միանգամից շատ հարցեր, որը հիմա գահավիժում է մեր կորուստներով, միանգամից կասեցվում է։ Առաջին քայլը սա է, որ Հայաստանի նոր ղեկավարը կամ Փաշնյան Նիկոլը քնու զարթում ասում է, չէ, ես վերջին հաշվով այս 4-ն եմ հիմքնդրում, իհարկե սա ժպիտ առաջացնում նաեւ ձեզ մոտ, նման բան չի լինի, մենք ցանկացած նոր ղեկավարի առաջին քայլը սա է լինելու։ Եվ ըստ այդ, հա, այդ 4 փաստաթղթի երբ որ հիմք ընդունում, Ալևի ձեռքերը Հայաստանը նվաճելու, ցանկացած տարածք վերցնելու, Զանգեզրու միջանցք նաև ուժով, սպառնալիքով վերցնելու իր ցանկությունը միանգամից կորում է։ Առաջին քայլը սա է, դες վստահաբարում ասում։ Երկրորդ քայլը, իմ կարծիքով, Ռուսաստանը նոր ռազմական պայմանագիրտի կնքվի նոր իրողություններով։ Իսկ նոր իրողությունը հետևյալն է, որ ՆԱՏՕ-ն Ռուսաստանին փորձում է նաև հարավից հարվածել, հատուկ ռազմական գործողությունը սկսեց, ոչ թե նրան, որ առաջին հերթին, որ ռուս կամ ռուսախոս բնակությանն էին Դոնեցկ, Լուգանսկում, հա, փորձում ոչնչացնել, այլ որ ՆԱՏՕ-ն արդեն Ռուսաստանի սահմանները ասի, հիմա այս նույն բանը էստեղ արվում, և պատական չի, ասենք Ռուսաստանը ամրացնում է իր դաշնակիցների սահմանները, որտեղ ՆԱՏՕ-ն փորձում է հարձակվել կամ պատրաստվել հարձակվել, նաև ատոմային զենքով, ավասիկ Բելարուսը լավագույն օրինակ, ասում են նոր իշխանությունների հաջորդ քայլը, երկրորդ քայլը լինելու է նոր ռազմական պայմանագիր, Հայաստանի Ադրբեջանի սահմանը ամբողջովին
հապկի դիտորդներ և խաղապած զորքեր, որը Ալևի թևերը միանգամից կտրում է իր ցանկությունները, որքան էլ Ալևին դրդեն և բրդեն, ինչպես ասում են մեզ Բրիտանիան և Թուրքիանին, հասելու ես չեմ անելու, հլ նայք քանի երկրի դրոշ խաղապա, բայց ցանկացած պահին կալիբրները երեկո անել, օրինակ կարող են գալինց հետ թե խմելու, Կասպից ծով ռուսական ավելի վրա գտնող կալիբրները։ Այդ Ալևի համար ական ծանր հետևանքներ չի կարող անել թեախմությունը։ Իհարկե։ Ահա։ Եվ ուրեմն մեր անվտանգությունը ուղղակիորեն ակնկալի կապվի Ռուսաստանի շահերի հետ, որտեղ համադրում կա նոր ռազմական պայմանագիր, բնականաբար ես չեմ բացառում, որ նաև Հայաստան ըստեղ բերվի նաև ատոմային մարտակղխիկներով հրթիռներ, ինչպես Բելարուսում, Հայաստանը կնքելու է իր ռազմավարական գործընկեր Իրան հետ նոր պայմանագրեր ռազմական առումով, այսինքն այն բնական առանցքը, որ կա Ռուսաստան Իրան և որի, ինչպես ասում են, աշխարհագրոյն ցամաքային ճանապարհ նաև Հայաստանն է, ինքը իր ստատուսի մեջ է մնում։ Եվ ձեզ ես վստահ առավելքան վստահ եմ, 1-2-3 ամիս հետո դուք կնայեք, որ ընդհանրապես իրավիճակը փոխում և Հայաստանին այլևս չեն նայում զուգասեղանին դրված որպես մի պետություն։ ՀՇ-ը նստում հաշվառնել, որ Հայաստանը Ռուսաստանի և Իրանի դաշնակից երկիրն է, 5 րոպե պակաս, ասենք, ատոմային մարտակղխիկներով հրթիռը միջուկային Հայաստանում կարող են հայտնվել շատ արագ քո զորքերի հետ կապված բանակի այն այլանդակությունները, որ չիմա արվում է գլխի վայրկի փոխվի, մարդկանց մեջ հույսը հավատը արտանում, դե ակնհայտ տեսնում են, չէ, որից է դեռ գործիքից կդառնանք գործոն։ Ահ, մենք հաշվում ենք զուգասեղանին, որ դրված ենք, այո, եթե շատ արագ կարող է, ոչ թե որ ես այդպես ցանկանում եմ, սուղակի արագ ինքս տեսնում եմ, դա ինչպես հաշվեց ամիսների ընթացքում և մարդկանց մոտ հույս է արտանալու այն ծնկած վիճակում, որ ցավոք սա հիմա մեր ժողովրդին պահում են։ Եվ այս այլանդակությունների անարդարությունները, որ արևմուտքը սրանց ձեռնապարվում է ուրբայ իշխանությունների քաղաքական խմբակի, այդ ամեն ինչը մի կողմի վրա են դրվելու, և տեսնենք, որ որակապես կապես շատ արագ փոխվելու է շատ բան։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։